ինչքան բացառում եք արդյոք, որ պարոն Գրիգորյանի որոշման վրա նաև ազդեցություն է ունենալու Սերժ Սարգսյանը, որովհետև այնուհանդերձ պարոն Գրիգորյանը նաև «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավոր է և գիտենք ձեր և Սերժ Սարգսյանի լարված հարաբերությունները։ Ես Թող թույլ տվեք պատասխանի։ Ես մի բան ասեմ, ես մի բան ասեմ, որ ես հիշում եք, որ ասում էի, թե ես կբանակցեմ այն թեկնածուների հետ, որոնք, ասենք, քաղաքի շահը ավելի բարձր են դասում և չեն ղեկավարվում դրսից։ Ես սպասում եմ այդ ամեն ինչին, հիմա ասելու բան չունեմ, նորից եմ կրկնում, սպասում եմ պատասխանին, սպասում եմ։ Եվ ոչ միայն ես եմ սպասում, սպասում է ամբողջ քաղաքը, սպասում է հայ ժողովուրդը, ընդհուպ, ասեմ ձեզ։ Եվ Հայաստանի, և Հայաստանից դուրս։ Եթե դուք կաք տեսնեք, թե ինչքան ինձ զանգեր է գալիս, ինչքան մարդիկ գիշեր-ցերեկ սպասում են, թե ինչ պիտի պատասխանեն ու ինչ պիտի լինի, որ ասում են ՔՊ-ն այստեղ պիտի պարտվի, ու ամբողջ հայ ազգն է կանգնած դրա վերաբերյալ, դրա համար։ Ես սպասում եմ դրան, հետագայում մենք մեր խոսքը կասենք։ Պարոն Ղուկասյան, դուք ասացիք, որ